Երկրորդ հատ։ Հիմա հյուր եմ գնում մի գեղեցիկ մարդու, գեղեցիկ յոգուհու։ Կարճ ասած քիչ հետո կծանոթանաք նրա հետ, լույսի հետքով։ Նամաստե, ողջույն։ Նամաստե։ Ողջույն, ձեզ ներկայացնում եմ Նինելին, յոգուհի է Նինելը։ Հայաստան է եկել մի քանի տարի, հա, կուզեմ դու ինքդ քեզ ներկայացնես։ Սովորել եմ Պարսկաստանում յոգան, սկսել եմ Պարսկաստանից, 2016 թվին գնացել եմ Հնդկաստան, սովորել եմ աշտանգա, 200 ժամ, և հիմա ստեղ արդեն 2 տարի ու կես մոտավորապես ապրում եմ և զբաղվում եմ յոգայով։ Լավ, իսկ ո՞նց ես քեզ զգում Հայաստանում։ Շատ լավ։ Առաջին հարցը կուզեմ ասես, ինչ է քո համար յոգան։ Մի բառով յոգան, որ ուզանամ ասեմ, ինձ համար կյանք է։ Առանց յոգա ընդհանրապես չեմ կարող պատկերացնել։ Յոգան ինձ սովորացրել ամենից կարևոր բանը ինքս ինձ սիրել։ Եվ ես տարիներ առողջական ինչ-որ խնդիր եմ ունեցել, յոգայով դրանք լրիվ մեջից տարել եմ։ Լավ, քո ասածից բխում ա հետևյալ հարցը։ Ո՞նց բացահայտեցիր յոգան, ո՞նց եկավ ինքը քո կյանք։ Ես հիմա 27 տարեկան եմ, 18 տարեկանում առաջի անգամ ինձ առաջարկեցին իմ ընկերը, որ իմ ամուսինս է, ինձ առաջարկեց, որ միասին գնանք յոգայի դասի։ Ես ընդհանրապես չէի անում յոգան ինչ է ներկայացնում։ Առաջի դասը փորձեցինք, միասին գնացինք և միանգամից զգացիմ ինչ-որ բան մեջումս արթնանում է։ Ես չգիտեմ հետաքրիր եթե չես բանը պատմեմ, ես շատ փոքր տարիքից, դե մեր ժամանակ տենց այդքան TV կամ ինտերնետ բան չկար, մեջումս ինչ-որ բանի զգում, այսինքն ժամեր նստում իմ, աչքերս փակում իմ, կենտրոնանում իմ շնչելուս, կամ տենց վարժություններ ինչ-որ ձգքում ամարմինը, տենց վարժություններ իմանում և ինչ հատ լավ եմ ուզում, բայց չէ իմ դրանք ինչ են, որ առաջի անգամ գնացի յոգայի, զգացի հետ ամենը հենց դրանք է, ինչ ես առանց եմ, որ իմանամ ինչ է, իմ մեջում կար։ Եվ ոնց որ զգացի մի հատ նոր ճանապարհ է եկել կյանքումս, միշտ ինձ համար հարց ա եղել, որ ես ով եմ, ես ինչ եմ, շատ փոքր տարիքից, և յոգան ինձ այդ հարցերին պատասխանին շատ ամոտեցրի։ Առաջինը, որը կարող եք փաստորեն ձեր համար հստակը ֆիքսել, որ յոգան կտա ձեր կյանքի համար կարևոր պատասխանները, հարցերի, ձեր կյանքի հարցերի կարևոր պատասխանները կարող է տալ, իսկապես դա այդպես է, ու ավելի կմոտեցնի ձեզ, ձեր էությանը։ Ոնց որոշեցիր, որ պիտի ավելի խորանաս ու դասավանդես, փոխանցողը լինես այդ գիտելիքի։ Այդ օրերին ինչ յոգայի դասերի դնում, մի օր շատ լարված վիճակում աշխատանքից դուրս է եկել, այդ ժամանակ արդեն 20 տարեկանից աշխատանքից, 3-2 տարի արդեն յոգայով եմ զբաղվում, դա լարված աշխատանքից դուրս է եկել, ուսուցիչ տեսավ այդքան լարված եմ, ասաց ինչա պատահել, իրան բացատրամ ու մի անգամից հենց նայավ ինձ, որ ասում եմ, լրիվ այդ ամենը հիշում եմ, ասավ ինչի դու չես գնում, որ սկսես յոգան, նենց սովորես, որ դա ստաս, ասամ ես նենց հայ, որ չէի կարողանում հանգիստ խոսել, ինքնավստահություն ընդհանրապես ինձանից չունիմ, միշտ սթրես ունիմ, նենց որ ձեռքի սապը անընդհատ սառած, անընդհատ կրտնում իմ, ասամ ես չէ, ես ձեզ հիմա նորմալ եմ, չէ, իրական գիտեմ, ուղղակի կարոտել է, և ինձ ասաց դու կարող ես, ասամ ես չեմ կարող, ասամ ինձ լսի, սրախոսքը շատ
երկու բառով իմ կյանքը լրիվ փոխավ, ես սկսան լուրջ հետևել։ Ահա։ Այն ժամանակ Ռուսաստանում հատուկ կենտրոններ կար, որ ուսուցիչների համար էր։ Մի տարի մոտավորապես գնացի մնդեղ, սկսան տենց զբաղվել։ Եվ հետո մի անգամից որոշել ինք, որ գայինք Հայաստան, սամ ավելի international certificate պետք ունեմ ես, գնացի մտկաստա։ Եվ մեղ սկսան սովորել։ Յոգայի մեջ տարբեր ուղություններ կան։ Այն ուղությունը, որ դու դասավանդում ես, աշտանգան է և հին յոգան։ Կուզեմ իրանց առանձնահատկությունների մասին խոսես, տարբերությունը փորձես ներկայացնել։ Հին յոգան ավելի մեղմ յոգա, մարդիկ կան, որ չեն սիրում, շատ ակտիվ բաներ պարապեն, այդ ակտիվությունը շատ չեն սիրում, սիրում է մի քիչ հանգստանան, կենտրոնանան շնչելուն, չեն սիրում մարմնին մի չափից ավել ուշ բերեն։ Այդ մարդկանց ես միշտ առաջարկում եմ հին յոգան, իրանց շատ է օգնում։ Որտեղ հին յոգան շատ տենց ռիլաքս յոգա, շարժումների մեջ երկար ես մնում։ Բայց այն մարդիկ, որ ավելի ակտիվ մարդիկ են, և չեն կարողանում կենտրոնանան, ես աշտանգան եմ ասում, որովհետև աշտանգան ռիթմիկ ավելի արագ է, այսինքն շարժումներ իրար հետևից շարունակում ես, և այդ շարունակությունը պատճառ է լինում ուղեղը տանջատվի, դու մի վայրկյան միտքդ ուրիշ բանի մասին սկսի մտածել, արդեն շարժումը չես կարողանաս։ Իրականում ոնց ես եմ զգացել մարդկանց խոսակցություններից, որ կիսվել եմ ինձ հետ, մարդիկ ասում են, պատկերացնում են, որ յոգան ինչ-որ հանգիստ բան է պետք, այսպես բուդդայի պես նստես, լոտուսի դիրքում ու անշարժ մնաս, բայց իրականում, ինչպես Նիները բացատրեց, յոգայի տարբեր տեսակներ կան, գերակտիվ մարդկանց համար աշտանգանա խորհուրդ տրվում, էլ որ ուղությունը, power յոգան, հաթայի տեսակ էլ կա, որ կարելի է անել, ավելի ակտիվ հաթա կա, և կա հաթա, որը ավելի meditation շատ այնքը traditional հաթանա։ Իսկ են մարդիկ, ովքեր սիրում են ավելի հանգիստ, comfort, կան ավելի խորը մկաններ, ավելի դանդաղ աշխատանքի մեջ խորանան, իրանց համար արդեն, իրականում եթե որոշեք զբաղվել յոգայով, մեզ գրեք, Նինելին կարող եք գրել, ինձ կարող եք գրել, մենք կոլեգաներ ենք, նաև միասին աշխատել ենք տարիներ, ի ուրախությունից, շատ հաճելի է միասին աշխատել, մենք սիրով կուղորդենք ձեզ, ձեր ռիթմին համապատասխան, կառաջարկենք ինչ յոգայի տեսակը ձեզ ավելի հարմար կլինի, ինչից սկսել։ Լավ, մի այսպիսի հարց, Նինել, կարող ես այս պահին մտաբերել քո կյանքի ամենամիստիկ պատմությունը, չգիտեմ, որ սենց առեղծվածային, գաղտնիք կա նրա մեջ, ինչը կարող է հեքիաթային կամ անիրական։ Ուրեմն ես կասեմ, ոնց բուժվավ է իմ խնդիրս, ինչ տարիներից հետ էր, որ ուզում եմ գնայի Մտկաստան, ինձ համար շատ դժվար էր, ընտանիքից շատ կապված էի և չէի մտածում մի վայրկյան իրանցից հեռու կարողանամ համբերը։ Իմ ընկերներիցս մեկի հետ որոշանք, որ գնանք, այդ 200 ժամը, մոտ մի ամիս էր և 10 օր որոշանք հանգստի համար ընդեղ մնանք, այսինքն 40 օր մենք Մտկաստանում ենք, ես այդ 40 օրը, ճիշտ որ ասեմ 30 օր ավելի շուտ, ամեն գիշեր լացել եմ, և այդ վատ լաս չէ, մի հատ ընդեղ ուժեղ էներգիա կար, ես չեմ իմանում այդ ինչ է, և անընդհատ գիշերները մի անգամից, որ դաս վերջանում էր, ես սկսում եմ լացել, և չիմ հասկանում այդ ինչ է, որ հիմա վերջում կասեմ, վերջում հասկացամ այդ ինչ է, որ ինձ դուրս եկա։ Սկիզը, որ որոշանք նայինք, ես հնց մեծ ոպրակներով դեղեր իմ հետը ստարը, ստամոքսից շատ ուժեղ դարված վիճակ ուներ, ստամոքսից հավեր ունի, և արդեն տարիները դեղ իմ օգտվում։ Ինչպես էր կոչվում այդ խնդիրը, գիտեք։ Սթրեսից, ստամոքսը ուժեղ սկսում է տենց հենց հայերենով էսիդ են ասում, չէ, բան։ Ստամոքսահյութ։ Հյութ, հա։ Եվ շատ վատ իմ զգում, այսինքն անընդհատ վերանը ստանանում էր, կամ ուժեղ ծակոցներ ու ցավեր ունի։ Ահա։ Եվ այդ դեղեր, որ օգտվում էին,
Հիմա եմ հասկանում, այդ տեղ ինձ ոչինչ չէր անում, ես այդ որ օգտվում եմ, ստեղս արդեն իմանում էր, որ այդ դու օգտվել ես եւ հիմա քեզ հանգիստ կզգաս։ Ես որ սկսամ դեղում պարապել, առաջի երկու օրը տեղերս օգտվամ, երրորդ օրվանից, մինչեւ օրս, այդ տեղերը չեմ օգտվել։ Պարապմունքները, որ ունիք, մենք առավոտը 6-ից զարթնում ենք, 7-ից մեր պարապմունքը սկսում է, մինչև գիշեր ժամը 8-ը, ընթացքում 2 ժամ լանչ թայմ ունինք ու այդ նորից սկսվում է։ Եվ ինչ-որ բաներ է փոխում անընդհատի մեջ, ինչ-որ բաներ, այսինք բաներով չես կարող այդքան բացատրես, բայց մի հատ տեղին հասցրա, որ ես զգացի բոլոր հիվանդությունները, բոլոր խնդիրները մարդու մեջից է գալիս։ Այո։ Քո մեջ որ այդ խաղաղությունը զգաս, հիվանդություններն էլ կգնան։ Այսինքն լրիվ սթրեսից, մտահոգությունից բոլոր հիվանդությունն է ստեղծում։ Եթե համամիտ ես, կուզեմ իմանալ քո կարծիքը, ինձ մոտեցումը այսպես է, որ հիվանդությունները երկու տիպի են լինում։ Մեկը, որ կարմիկ տենդենս է, այսինքն մեր նախորդ կյանքերից եկած ինչ-որ խնդիր է, և մյուսը, որ ներկայիս մեր սխալ քայլերի հիման վրա մեր ուսուցիչն է, որը պիտի, հա, որը պիտի շնորհակալ լինես, որ այդ հիվանդությունը եկել է ու իրական նշանակում Աստված քո մասին չի մոռացել, հիվանդությունով քեզ ուզում ասի, հեյ, սխալ տեղ ես գնում, մի հատ թափվիր, հասկացիր, որ տեղ է քո սխալը։ Հա, պետքա, ես էլ դրան հավատում եմ։ Հա, ես էլ։ Որ սկսում ես շատ մտածել, մի հատ խնդրի մասին շատ խորանաս, մարմնին մի մասը ցավ է ստեղծում, որ դու մի հատ ինքդ քեզ զգաս և զգաս, քեզ ճիշտ ասում ես ստեղ եմ, ինձ զգա։ Ուղղակի իմ համար տխրությունը այն է, որ մարդկանց մեծ մասը իրենց խնդիրների պատճառը փնտրում են դրսում։ Ինչ կարող ենք անել, որ այդ ամեն ինչը տեսնենք մեր ներսում։ Ես միշտ իմ դասերի ընթացքում միշտ ասում եմ, որ պետք է խորանաս և սրտի ձայնը լսես, զգաս։ Եվ 80% մարդիկ այդ բանը չեն զգում։ Այսինքն իմ ես այդ տեղից եմ այդ ամենը զգացել, եւ մի հատ բան կա յոգայում, մանտրայի ասում են Օմ Մանի Պադմե Օմ, դրա միտքը ինձ համար շատ տենց հոգևոր միտք ունի, ասում ա քո սրտիդ մեջ ունես մի հատ ադամանդ, եւ պետք ա դրան զգաս, եւ չթողնես շուրջի դեպքերը, մարդիկ ազդեն դրա վրա, եւ քո այդ ադամանդը փոշոտեն։ Այդ կա միշտ իրանից զգուշեր ես, դու այդ բանը կարող ես սրտի ձայնը լսելով սկսես զգալ, և չթողնես ես ներսը մի բան ազդվի, երբ մեջում սկսի ազդվի, մենք բոլորս անհանգստանում ենք, լացում ենք, ծիծաղում ենք, մեկ-մեկ ճղայնանում ենք, բայց կարևոր է նա այդ ներսը չթողնես լարվի, և այդ դժվարը հեշտ չի, ես տարիներից հետո եմ այդ կարողացել զգալ։ Այո։ Բայց որ զգում ես մի անգամ, որ զգաս այդ մինչև վերջ այդ… Լավ, հիմա կարծում ես այդ ունակությունը յոգայից քեզ եկավ, օրինակ իմ մոտ յոգայով զբաղվելուց եկավ։ Հա, ինձ մոտ էլ։ Ավելի շատ որ սկսամ զբաղվել և սկսամ դասավանդել, դասավանդելուց շատ բան սովորամ, շատ-շատ բան սովորամ, և ավելի ազդավ ինձ, քան այն ժամանակ ինչ յոգայով եմ զբաղվում։ Հա, ոգևոր են մարդկանց, որ սկսեն զբաղվել, որովհետև իսկապես օգուտները կզգաք։ Այնպես է, որ առաջին շրջանում մեջքի ցավերը կարող են անցնել, եթե ճիշտ մոտեցմամբ մարզվեք, էլ ինչ, դրական կողմեր, հարի թվարկենք մի քանի դրական կողմ։ Հոդերի ցավերը, շատ մարդիկ հոդերի ցավեր ունեն, նրանք ինչ շնչարական խնդիր ունեն, սթրեսից հանգիստ չեն կարողանում, ես շատ մարդ կա, որ ասում են սենց ստեղ մնում է, շնչը չի բարձրանում, և այդ լրիվ սթրեսից է, ես ինձ մոտ այդ բանը եղել է փոքր տարիքում, դա անտեղի սթրես, հիմա որ մտածում եմ, չեմ հասկանում այդ սթրեսը ինչի էր, բայց կար, դրա համար հանգիստ չեմ կարողանում շնչի, բժիշկի որ գնում էին, ինձ ասում էր դու ասթմա ունես, պետք է դու սպրեյ օգտագործես, բայց ոչինչ չունեի,
Միայն ուղղակի չեմ կարողանում ճիշտ շնչել, այսինքն շունչս ճիշտ չէ։ Ես առաջի դասով գալիս էի, այնից հարցնում եմ՝ դու ո՞նց ես շնչում։ Շնչելուց ի՞նչ է պատահում այդ, բոլորս էլ զարմանում են, որ ո՞նց պետք է շնչեմ։ Ասում եմ, փորով շնչելը ամենից կարևոր շունչն է յոգայում, որ այդ ճիշտ որ շնչես, մեջդ բավականին կխաղաղանա։ Երեխեքի մոտ է, չէ՞, բնական ճիշտ շնչառությունը, հետո որ մեծանում է, սկսում է կոտրվել։ Մի հատ էլ շատ ծեր մարդկանց մոտ։ Գալիս է։ Ես հա, այդ գալիս է, որ արդեն իրանց այդ կյանքի վերջի ժամերն է, ես էլ տեսել եմ։ Իմ պապիկի մոտ եմ այդ բանը տեսել, որ ինքը արդեն լավ վիճակում չէ, և տեսնում եմ ինչպես է դա ուժեղ փորով շնչում։ Քո մեջ այդ կա, ուղղակի կյանքը, որ դժվարանում է, խնդիրներ, որ գալիս է, դու մոռանում ես այդ քո իրականությունը։ Այո։ Դրա համար մի հատ շատ ծեր մարդիկ, մի հատ երեխաներ ճիշտ են շնչում։ Նինել, կուզեի որպես վերջաբան կիսվեր ինչ-որ գործիքով, յոգայի ինչ-որ էլեմենտով, որը քո համար շատ սիրելի է, որը քեզ օգուտ է տալիս ու կարծում ես այնքան մաչելի կլինի, որ մարդիկ, ովքեր երբևիցե յոգայով չեն զբաղվել, այդ կկիրառեն ու ինչ-որ օգուտներ կտեսնեն։ Կարող եմ միած շնչառություն ասեմ, որ ինձ վրա է շատ ազդել, և շատ է օգնում այդ սթրեսները, լարվածությունը դուրս բերես մի անգամից մարմնից, երբ այս մասը բացվի։ Շատ լավ, անուն ունի։ Կրծքավանդակով շնչելա, բայց դերի կրծքավանդակով չի, մենք յոգայի շնչարը մեծ մասը բերանը փակ ենք շնչում։ Այո։ Այս սթրեսները դուրս բերելու համար արտաշնչելիս են նորից բերանով ենք արտաշնչում։ Եվ այդ դերի լարվածությունները, ինչ որ հավաքվում է այս մասը քեզ այս շնչումը, դերի դուրս է բերում։ Սուպեր։ Ես հիմա քանի որ տենց ինքս ինձ ռեժիսոր, ինքս ինձ մոնտաժող եմ, ես կանջատեմ ու քեզ արդեն խոշոր պլանով կնկարեմ, հա, որ ավելի ըմբռնելի լինի։ Հեռու չենք գնում։ Ամենից հանգիստ դիրքում նստում եք, եթե այս վիճակում հանգիստ չեք, կարող եք հանգիստ ոտքերը սենց կետի վրա պահել։ Ձեռքեր դնում ենք ձեռքերին, ուսերը հետ մեջքը ուղի։ Խորը շնչում ենք։ Արտաշնչելիս քանի վայրկյան աչքը փակում ենք։ Աչքերը փակ, փորձում ենք քանի վայրկյան կենտրոնանալ շնչերում։ Ուզում ենք բոլոր սթրեսները, լարվածությունները մարմնից դուրս բերենք։ Կամաց աչք ձեռք դնում ենք կրծքավանդակի։ Շնչելիս զգում ենք կրծքավանդակը բարձրանում, արտաշնչում ենք բերանով, փորձում ենք ինչքան կարող ենք արտաշնչել ավելի երկար լինի, որ բոլոր սթրեսներն ու լարվածությունները մարմնից դուրս գան։ Նորից շունչ, կարող եք օրական 5-ից մինչև 7 անգամ փորձեք այս շնչառությունը և կզգաք իր ազդեցողությունը ձեր վրա։ Նամաստե։ Հիմա ինձ եմ նկամ, հետո կանցնեմ քեզ։ Ուղղակի ասեմ, որ նոր Նինելը ինձ պատմում էր ջղայնությունը դուրս բերելու համար շնչառության վարժություն, ու առաջարկեցի, որ դա էլ կիսվի ձեզ հետ, հիմա վարժություն համար 2, ջղայնությունը դուրս բերելու համար։ Okay, նույն դիրքում հանգիստ նստում ենք, նորից մեջքը ուղիղենք պահում։ Սանկամ աջ ձեռքը դնում ենք փորին, զգում ենք շնչելիս փորը դեպի դուրս, արտաշնչում ենք բերանով, շատ կարևոր է, որ զգաս շնչելու ընթացքում
որ դեպի դուրս է գալիս եւ հակառակը չի պատահում, որ կարողանաք ճիշտ շնչել գզգակ մարմնի մեջ իշխան ավելի խաղաղություն եւ հանգստություն տա։ Ջղայնությունը, զայրույթը դուրս բերելու վարժությունը, որ ասում է շունչ, փորը ուրճացում ենք բերում ենք առաջ, արտաշունչ, ահ հնչյունով ենք, չէ՞, դուրս բերում, ահ։ Եվ գրսկավանդակին սթրեսներինը հե։ Ահա, առաջին վարժությունը հե հնչյունն է, երկրորդը ահ հնչյունը։ Շնորհակալ եմ քեզ, որ կիսվեցիր քո փորձով, պատմեցիր քո պատմությունը, թե ինչպես բացահայտեցիր յոգան ու ինչ դրական ազդեցություն ունի նա քո կյանքում։ Մերսի շատ քեզնի։ Հա, շնորհակալություն ու հուսամ, որ այդ լավ օրինակը նաև վարակիչ կլինի մարդկանց համար, ովքեր այսօր ունեն խնդիրներ։ Մի անգամ փորձեն, հաստատ վարակիչ կլինի։ Յոգան եթե մի անգամ անես, ես սիրես, վերջ։